Չեխ հայտնի գրող ճանապարհորդ Կարել Հանսայի արևելքի արհավիրքները գրքի առաջին հրատարակությունից գրեթե 100 տարի անց Կարլի համալսարանի դոկտորանտ Աննա Կարապետյանի աշխատասիրությամբ լույս է տեսել գրքի հայերեն քննական թարգմանությունը 1923-ից հետո գիրքը վերահրատարակվել էր 2006-ին օրեր ամսագրի գլխավոր խմբագիր Հակոբ Ասատրյանի նախաձեռնությամբ եւ առաջաբանով այժմ հայ ժողովրդի պատմությանը մշակույթին եւ հայոց ցեղասպանության ողբերգական հետևանքներին նվիրված Վաց գիրքը Աննա Կարապետյանը հայերեն ներկայացնում է բացատրական առաջաբանով եւ շուրջ 500 ծանոթագրություններով։ Թարգմանիչն ավելի քան վստահ է, որ պետք է մաքրել մոռացության փոշին Հանսայի գիրքը դասել գիտական սկզբնաղբյուրների ցանկում, իսկ հեղինակին մեծ հումանիստների շարքին։ Ես արդեն իսկ Կարել Հանսային ներկայացրել եմ Օքսֆորդի Pembroke College-ի պատմության ֆակուլտետում, հանրային քննարկում էր եւ մանրամասն կարողացա ներկայացնել։ Նույնը կատարել եմ Երուսաղեմի Եբրայական համալսարանում եւ չեմ թաքցրել, որ իմ նպատակն է Հանսային դարձնել եւ գրել այն ցուցակում, որը նշանակում է սկզբնաղբյուր։ Ցավոք ժամանակին նացիստներն արգրավել են Հանսայի բոլոր գրքերը, արգելել դասախոսությունները, բայց նրա բացառիկ վավերագրությունն ու հայանպաստ գործունեությունը մերձավոր արևելքի նպաստամատույց կազմակերպություններում, մասնակցությունը հայ որբերի փրկությանը եւ նրա ստեղծած հիմնադրամի աջակցությունը հայերին առայսօր արժանիորեն հանրահռչակված չեն։ Մատնանշելով այս բացը, դեսպան Կոպեցկին առաջարկում է գրքի շնորհանդես կազմակերպել նաեւ Պրահայում։ Փորձագետների եւ քաղաքական գործիչների շրջանում գիրքը շատ հայտնի է։ Մեր խորհրդարանականներից ոմանք շատ են խոսում հայոց ցեղասպանության մասին, եւ որ կարեւոր է, մեր խորհրդարանը պաշտոնապես ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Բայց պետք է խոստովանեմ, որ հանրային լայն շրջանակներում այս գիրքը բավականաչափ ճանաչված չէ, եւ պետք է աշխատել, որ այն ավելի տարածվի։ Ոչ միայն թարգմանական դժվարությունները, այլև հապճեպ գրված գրքում տեղ գտած վրիպակները չորսամյա ահռելի աշխատանք են պահանջել թարգմանչից, ծանոթագրությունների պարզաբանումների միջոցով շտկել ոչ միայն գիտական փաստական վրիպակները, այլև անգամ հայերեն հնչողության խնդիրները։ Այդ վրիպումները նշանակում են, որ եթե կասկածի տակ ես դնում մի պատմական իրողություն, ասենք ինքը գրում է Հենրիխ 4-րդ, պետք է գրի Հենրիխ 6-րդ, ասենք թե։ Եվ եթե կասկածի տակ ես դնում մի պատմական իրողություն, մի թագավորի անուն, դու սկսում ես կասկածի տակ դնել իր ողջ գիրքը։ Իսկ թարգմանելիս մենք արեցինք այնպես, որ այո, մենք գիտենք, տեղյակ ենք, որ այս վրիպակը կա, նշում ենք, տակը գրում ենք, որ այստեղ վրիպակ կա, այս անունը հայերենում այսպես է հնչում, կամ ասենք ոչ թե Քրիստիտիլը, այլ Մկրտիչ է հայերեն, ոչ թե Յոզեֆ է, այլ Հովսեփ հայերեն, եւ այլն։ Հայերեն թարգմանությունից հետո Աննա Կարապետյանը նախատեսում է արևելքի արհավիրքները վերահրատարակել նոր ժամանակակից չեխերենով եւ նաեւ չեխ ընթերցողին ներկայացնել բոլոր ծանոթագրություններն ու պարզաբանումները, որ տեղ են գտել հայերեն թարգմանության մեջ։ Նունե Ալեքսանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։